Ոջում սիրելի ակնդիրներ, առցանց հրապարակի եթերում 5-7-ին Էդիկ Անդրեասյանի հետ հաղորդաշարի հերթական թողարկումն է, այսօր զրուցելու են պաշտպանության նախկին փոխնախարար Արտակ Զաքարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Զաքարյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Զաքարյան, ակնհայտ է, թե ինչից ենք խոսելու, վերջին շրջանի վարչապետ բանակ հետաքրքրություններից, և մենք այսօր արդեն առավոտյան իմացանք, որ Բոնիկ Գասպարյանը, որին վարչապետը, այսպես ասենք, իբր հեռացել էր աշխատանքից, այսօր ներկայացել է աշխատանքի և կատարում էր պարտականությունները։ Ինչպես կարող եք մեկնաբանել այս իրավիճակը։ Սա ավելի շատ, չգիտեմ, կատակ ասեմ, թե… Ախ, շնորհակալ եմ հրավերի համար։ Դեք շատ մեծ մեկնաբանելու բաներ մեծ հաշվով կարծում եմ չկա, որովհետև այսպիսի խեղկատակ իրավիճակ, որում հայտնվել է մեր պետությունը, ցավոք որևէ կերպ նկարագրելի էլ չէր, և եթե ինձ 5 տարի առաջ ասեին, այլ եթե գա Նիկոլը վարչապետ դառնա, նախ չէի հավատա, երկրորդն էլ եթե ասեին այնուամենայնիվ պատկերացրեք, թե ինչ կարա լինի, ես չէի կարող պատկերացնել, որ այսքան սարսափելի, խայտառակ, հակապետական, ապազգային և այսքան ողորմելի պետական, իրավական, քաղաքական հարաբերությունների մեջ կհայտնվեր մեր պետությունը։ Ես նույնիսկ չեմ խոսում Արցախի մասին, չեմ խոսում մեր մնացած բոլոր հարաբերությունների մասին։ Ներքաղաքական իրավիճակը, քաղաքական համակարգը այսօր կոլապսի մեջ է։ Ցավոք, նաև զինված ուժերն էլ զերծ չմնացին այս ամբողջից, և Նիկոլը շատ մեծ ճանասիրությամբ նաև քանդում է զինված ուժերը։ Սա կոչվում է քանդել բանակ։ Բանակը քանդելը շատերը պատկերացնում են, թե ինչ-որ մեկը պետք է քլունգը վերցնի, գնա կացարանի պատերը կամ պատուհանները սկսի ջարդել։ Ոչ, բանակը քանդելը դա չի, բանակը քանդելը հենց սա է, ինչը որ հիմա կա։ Այն ինչ որ կառուցվել է տարիների վեր, իրավահարաբերություններ, ավանդույթներ, կառավարման մեխանիզմներ և բանակի հիերարխիկ ամբողջ համակարգը, հրամանատրում և մնացած բոլոր մեխանիզմները այսօր շատ ճանասիրաբար քանդվում է։ Մենք ծաղրում ենք, մենք քննադատում ենք, մենք բացատրում ենք, մենք հիմնավորում ենք, մեզ քաղաքական գործիչներին միանում են իրավաբանները, փաստաբանները, հանրային գործիչները, բայց ցավն է նա, որ պետության այսպես կոչված ղեկավարին, կապիտուլանտին ոչինչ չի հետաքրքրում, նրան հետաքրքրում են իր ամբիցիաները, և նա ունի իմ արդեն իսկ համոզմամբ հստակ ծրագիր քանդելու Հայաստանի Հանրապետության պետականության բոլոր հենասյուները։ Բանակը այդ վերջին հենասյունն էր և ճանասիրաբար քանդում է։ Իսկ ասենք, կարելի է այսպես մտածել, որ եթե չլիներ գլխավոր շտաբի հայտարարությունը, հայտնի փետրվարի 25-ի, Փաշինյանը նման ուրեմն իրավիճակներ չէր ստեղծի և հատուկ չէր ձեռնարկի բանակը քանդելու այս գործընթաց, ինչպես դուք եք ասում։ Ոչ, իհարկե, եթե չլիներ գլխավոր շտաբի այդ հայտարարությունը, միևնույն է, մի ուրիշ քանդելու բան կգտնեին, որովհետև գլխավոր շտաբի հայտարարությունը ոչ թե պատճառն էր, այլ հետևանք է, բանակը քանդելու հետևանքը, և հենց իր հայտարարության մեջ հենց այդպես էլ գրած է հիմնավորումներից մեկը, նաև որ բանակի նկատմամբ անընդհատ ոտնձգություններ, բանակը թուլացնելու, բանակը իր կարողությունները, այսպես ասած, փոշիացնելու գործընթացն էր։ Եվ հիմա էլ արդեն գլխավոր շտաբի պետի շուրջ ձևավորված այս իրավաքաղաքական այս քաոսը, որ ստեղծել են, սա ևս հենց խոսում է նրա մասին, որ այսօր աստիճանաբար արդեն այլևս պարզ չի դառնալու մի որոշ ժամանակ, թե ի վերջո ով է բանակի թիվ 1 զինվորականը և ում հրամանները պետք է կատարի ամբողջ ռազմական համակարգը, հատկապես որ մենք գտնվում ենք ռազմական դրության մեջ, չհիմնավորված ռազմական դրության մեջ, բայց այնուամենայնիվ ռազմական դրության մեջ։ Իսկ դատանի որոշումով չֆիքսվեց, որ հենց գլխավոր շտաբի պետն է։ Դատանի որոշումով ֆիքսվեց։ Այո։ Հիմա մենք էլ տեսանք կառավարության արձագանքը։ Այո, որը իրավաբանների գնահատմամբ ոչինչ չէր նշանակում։ Այո, ոչինչ չէր նշանակում, բայց զուտ կառավարման տեսանկյունից դա նշանակում է, որ կոնկրետ վարչապետը անընդհատ խանգարելու է զինված ուժերի գլխավոր շտաբի
պետի կողմից ղեկավարվող աշխատանքներին, այսինքն օրինական պետի գեներալ գնդապետ Օնիկ Գասպարյանի կողմից իրականացվող ռազմական կառավարմանը այս իշխանությունն անդդ խանգարելու են, այսինքն ինչ անելու, պաշտպանության նախարարին հանձնարարել է ասել շտաբին ոչ մի հարցում մի օգնի, տարածքային կառավարման նախարարին հանձնարարելու ասի ոչ մի հարցում մի օգնի, նրան մեկին հանձնարարելու ասի քննադատի, մյուսին ասելու է ես մի բան ասես, այսինքն մարդ, որ կոչված է պետության անվտանգությունն ապահովելու, այդ մարդը հենց ամենամեծ վտանգն է հանդիսանում պետական անվտանգության համար։ Մեթե այդ մարդը սեպտեմբերի 10-ին հրաժարական տարիով գնար, մենք հաստատ էս ծիծաղել իրավիճակը չենք ունենա, գուցե Օնիկ Գասպարյանն էլ հրաժարական տար ի վերջո, բայց մենք այս վիճակը չենք ունենա։ Գիտեք, ես արդեն ասացի, որ գլխավոր շտաբի հայտարարությունը հետևանք էր, ոչ թե պատճառ, բայց ցավոք շատ երկար ժամանակ պահանջվեց, որ այդ հետևանքային հայտարարությունը լինի։ Ես կարծում եմ, որ զինված ուժերի գլխավոր շտաբը շատ վաղուց պետք է արձագանքեր այս խեղկատակ կապիտուլանտի այս ապազգային և հակապետական գործունեությանը։ Մենք գուցե նաև չունենայինք պատերազմ, մենք գուցե նաև չունենայինք այսքան կորուստներ, եթե չլիներ Նիկոլ Փաշինյան։ Լավ, հասկացանք, ասենք մենք հիմա մեղադրում ենք հասարակության մի հատվածին, որը չի հասկանում, որը դեռևս հավատում է, և հավատով հանդերձ իրեն թվում է, թե հեսա Նիկոլ Փաշինյանը ինչ-որ մի բան կան, հիմա էլ գնացել է, խոստանում է ուսուցիչների աշխատավարձը բարձրացնի, չգիտեմ, զինվորականների աչքն է մտցնում 10,000, 20,000 դրամ աշխատանքի աշխատավարձի ավելացումը, հիմա էլի արդեն տարբեր հայտարարություններ սոցիալական ոլորտի կանի, հասկանալի է, դա հասարակության մի որոշ հատված կա, որ իրեն առաջնորդին հետաքրքրում է այդ 5,000, 10,000 դրամ բարձրացումը, քան այն հանգամանքը, որ մեկ տարի հետո ինքը կարող այլևս Հայաստանի Հանրապետություն չունենա և ընդհանրապես ապրելու տեղ չունենա այս երկրագնդի վրա։ Էլ չեմ խոսում ֆիզիկական գոյության մասին։ Դա, բայց այդ մարդկանց չմեղադրենք, որովհետև միևնույն է, ինչքան մեղադրենք, այդ մարդկանց գիտակցական մակարդակը չի բարձրանալու դրանից։ Ես ավելի շատ իմ համար ցավ է և զարմանք և զավեշտ մեր պետական ինստիտուտները, մեր կառավարության վիճակը, այսինքն այդ նախարարները, որ գործի են գնում, կառավարության անդամ նախարարները, եթե իրանք իրենց հարգում են, ինչպես են մեկնաբանում այսօրվա կառավարության գործունեությունը, ինչ են մտածում իրանք իրանց հարազատների կամ ընկերների հետ սեղան նստելիս կորեսված Արցախի մասին, թե ընդհանրապես չեն էլ խոսում Արցախի մասին, թե համարում են, որ դա նորմալ է, վերջապես, ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանն էր ասում, կսկսեն լավ ապրել, բայց չեն հասկանում, որ ընդհանրապես ապրելու որևէ բազա այլևս չունեն առանց Արցախի, այս Սյունիքի այս իրավիճակով, Սյունիքում ստեղծված այս իրավիճակով, Հայաստան Հանրապետությունը այլևս մեծ ապագա ունենալ չի կարող։ Մյուս կողմից, իհարկե, շատ կարևոր է, որպեսզի մենք այս անընդհատ նեգատիվ միջավայրի մեջ գտնվելով, այդ նեգատիվ միջավայրից էլ շատ չխոսենք, ավելի շատ խոսենք, ես խոսքս վերաբերում եմ անդիմությանը, ավելի շատ խոսենք ապագայի ծրագրերից, անելիքներից, որոնք որ պետք են շատ արագ առողջացնելու մեր պետական ապարատը, պետական ինստիտուտները և վերհանելու ես իրավիճակից, դուրս բերելու պետությունն այս իրավիճակից, իսկ դրա հնարավորությունները կան, և մեկը չի, երկուսը չի, դրա համար կան բազմաթիվ հնարավորություններ, ես կարծում եմ, որ եկել է ժամանակը, որ մեր քաղաքական ուժերը խոսեն արդեն ապագայի մասին, թքած թե ինչ ա խոսում Նիկոլը, թքած թե ինչքան են նախկինից խոսում, միևնույն այլևս ոչ մեկ չի հավատում, ծաղրանքը արդեն դատարանները նույնիսկ հայցը նույն օրն են բավարարում, եթե նախկինի հետ կապված ինչ-որ մի հայց ա լինում, արդեն նրանք էլ են զզվել բոլոր տեսակի այս քաղաքական խամաչիկություններից, որոնք Նիկոլը փաթաթում ա, փորձում ա, առաջ հեշտությամբ էր փաթաթում, հիմա զորով ա փաթաթում, վաղ արդեն ուժով ա փաթաթելու, փորձելու, միևնույն է, բան դուրս չի գալու դրանից, և մենք անդադ հայտնվելու ենք այս տեղապտույտի մեջ, նեգատիվ, վատ տրամադրված, վատ հասարակական ընկալումներով, ժամանակն է դուրս գալ արդեն ստեղից, ով հասկացավ, որ Նիկոլը այս պետության թշնամինը հասկացավ, ով չհասկացավ, Աստված իր հետ, մենք պետք է մտածենք արդեն ապագայի մասին։ Բայց առաջ չանցնենք, հիշենք եւս մի դրվակ, այդ Օնիկ Գասպարյան, Նիկոլ Փաշինյան հակամարտությունից, այսպես ասեմ,
գլխավոր շտաբի հայտարարությանը հետևեց Փաշինյանի այսպես էմոցիոնալ հայտարարությունը, թե դա ուրեմն հեղաշրջման, ռազմական հեղաշրջման փորձ է, ժողովուրդ փորձ է ցանել փողոց, չգիտեմ երթեր եւ այլն, այսօր պարզվում է, որ արդեն պարզ է դարձել, որ հեղաշրջման փորձ իրականում չկար, կար ընդամենը բողոքի հայտարարություն եւ վարչապետի հրաժարականի հստակ պահանջ, բայց մյուս կողմից էլ պարզվեց, որ դատարանի որոշումից հետո արդեն պարզվեց, որ ըստ էության Փաշինյանն էր սահմանադրական հերթական հեղաշրջում փորձում կատարել, այսինքն հարցակվել, օգտվելով իր դիրքից, փորձել այնտեղ կադրային փոփոխություններ կատարել, ազատել աշխատանքից գլխավոր շտաբի պետին, ինչը իրեն ոչ սահմանադրությունը, ոչ նախագահը վերջին հաշվով եւ ոչ էլ դատարանը թույլ չտվեցին։ Իկ բան Անդրեսյան, հեղաշրջում հասկացությունը բոլորովին այլ հասկացություն է եւ առնվազն անխելք պետք է լինի մարդ, որ այն գործընթացը, ինչ որ տեղի ունեցավ փետրվարի 25-ին գլխավոր շտաբի կողմից հայտարարության տեքստով, դա վատի հեղաշրջում, թեկուս հեղաշրջման փորձ։ Հեղաշրջումներն այդպես չեն արվում, այն էլ մինչև ատամները զինված զինվորականների կողմից, հա՞, հայտարարություն են անում մարդիկ քայլանելուց հետո, քաղաքացիական հասարակության ուշադրությունը հրավիրում են մի խնդրի վրա, որի մասին արդեն երկրում էլ ինստիտուտ չի մնացել, որ չի խոսել։ Նախագահը, գործող նախագահը պահանջում է կառավարության հրաժարականը։ Գիտնականները, մտավորականությունը, բոլոր ինստիտուտները պահանջում են հրաժարականը։ Հոգևոր դասը, եկեղեցի հոգևոր դասը պահանջում է հրաժարականը։ Հասարակական կազմակերպությունների մի ստվար հատված պահանջում է։ Քաղաքական կառույցները գրեթե ամբողջությամբ պահանջում են, բացի իմ քայլի կոչվածից, բոլորը պահանջում են հրաժարական։ Այսինքն նա ունի խնդիր, կառավարման խնդիր։ Այդ բոլորը ուրեմն բաներ, այսպես մի կողմ դնենք, բանակինը վերցնենք առանձնացնում։ Մշուշեր, հա, միայն բանակի վրա նա փորձեց բան անել։ Իհարկե բանակն ունի իր ասելիքը, բանակը չի ասում, քանի որ բոլորը պահանջում են, ես էլ եմ պահանջում։ Այո, հա, բանակն իր ձևով է ասում, ասում է, որ բոլորը պահանջում են, ես էլ եմ պահանջում։ Դա կլիներ իրոք ծիծաղելի եւ անմիտ հայտարարություն։ Բանակն ասում է, հարգելիներս, անկախ դրանից դուք պահանջում եք, չեք պահանջում, լավ եք պահանջում, վատ եք պահանջում, ցույց անում եք, չեք անում, ինչ գործողություններ եք անում, բողոքի ակցիաներ եք անում, դա մի կողմ դնաց։ Դուք ի նկատի ունեցեք, որ ես ձեր անվտանգության երաշխավոր լինելով հանդերձ ասում եմ, որ այլ մարդը, ով անմիջական պատասխանատու է պետության անվտանգության, պետական պետության տարածքային ամբողջականության, ներքին եւ արտաքին պաշտպանունակության խնդիրների համար, այդ մարդը ադեկվատ չի, այդ մարդը ադեկվատ չի եղել, ոչ թե ինչ որ մի պահից ադեկվատ չի դարել, այդ մարդը ադեկվատ չի եղել։ Այդ մարդու գործողությունները շարունակ վնասել են բանակին, հեղինակազրկել են, նսեմացրել են բանակի դերը։ Այդ մարդը չունի այնպիսի քաղաքական կառավարման համակարգ, որի պարագայում մեր զինված ուժերը կարողանան նաև արտաքին քաղաքական աջակցության ներքո նաև իրենց ռազմական եւ ռազմաքաղաքական գործունեությունը իրականացնեն, ռազմատեխնիկական գործունեությունը իրականացնեն։ Եթե մի պետության գերագույն գլխավոր հրամանատար հայտարարում է իր աշխարհի, որ իր արսենալում գտնվող ամենակարևոր զենքը, որը իրեն բացառության կարգով տրամադրել է իր միակ ռազմավարական դաշնակիցը, չի կրակել, կամ 10%-ով է կրակել, այդ բանակի գեներալը ուրիշ ինչ պետք է աներ, նույնիսկ նվազագույնն է արել։ Հետևաբար, այսինքն բանակը չի, չէ, այդ մարդուն ընտրել այնտեղ, բանակը չի մասնակցել այդ մարդու ընտրության պրոցեսում, չի գնացել փողոց փակել բանակը, կամ չգիտեմ շերեպներ եւ կաստրուլկաներ թմկահարել, ես իմ դմդմփու ասել, դմդմփու ասողներին ասում բանակը, արգելիս, եթե քեզ համար թանկ է քո գոյությունը, ուրեմն մտածիր ես ամեն ինչի մասին, ես քեզ արձագանք ազդանշան եմ տալիս, սա է եղել խնդիրը։ Այսինքն չհասկանալ ես պարզ այբուբենը, դա նշանակում է ուղղակի այնքան լվացած ուղեղ ունենալ,
որ նույնիսկ զինված ուժերի պատերազմական դրության մեջ գտնվող պետության զինված ուժերի ազդանշանը էլի տեղ չի հասնում այդ ուղերի։ Այո, եւ նո, բայց նորից եմ ասում, կյանքը ցույց տվեց, որ չարժե ցածր գիտակցություն ունեցող մարդուն բացատրել ինչ բանա պետությունը, ինչ բանա պետականությունը եւ ինչի է պետք նրա համար պայքարել։ Միևնույն է, նա չի հասկանալ։ Նրան ավելի հոգեհարազատ են, Նիկոլի, ես ձեզ սիրում եմ, կամ չգիտեմ, սենց պարս տրիվիալ հիմարություններ է, բայց արդյունքում մեջքին դանակով հարվածը, քան քաղաքական և մասնագիտական այն վերլուծությունները, որոնք ընդդիմությունը և շատ ու շատ փորձագետներ, մասնագետներ և նաև լրագրողները անդադար ամենօրյա ռեժիմով իրականացնում են։ Սա մեր իրականությունն է, սրանից մենք փախնել չենք կարող, մենք պետք է այսօր քաղաքական ուժերը խոսեն ապագայի մասին։ Մոռանան Նիկոլին, Նիկոլին համարեն այլևս գոյություն չունեցող սուբյեկտ, որովհետև յուրաքանչյուր նրա գործողությունը կարևորել է, նրան ինչ-որ առումով նաև լեգիտիմացնում են։ Եվ հասնեն նրան, որպեսզի հաջորդ արտահերթ ընտրությունները լինեն առանց Նիկոլի։ Միայն այդ դեպքում մենք կարող ենք մեր ապագան դարձնել ավելի իրատեսական, դարձնել ավելի անվտանգ, դարձնել ավելի հնարավոր վերականգնելու համար, դարձնել ավելի հասկանալի աշխարհի համար, դարձնել ավելի գործնական մեր առաջնային խնդիրների համար, որոնք մենք ուզում ենք լուծել։ Ի վերջո, ասում ենք ներդրում։ Իսկ ով այնտեղ մի տեղ ներդրում անելու, որտեղ զինված ուժերի գլխավոր շտաբ ամբողջ կազմով պետության ղեկավարին ասում է, որ դու բանի պետ չես և պետք է գնաս։ Ասում ենք սոցիալական ծրագրեր, այդ որտեղ է տնտեսությունն աշխատելու, որ սոցիալական մասնահանումներ անի պետությունը և սոցիալական ծրագիր անի։ Մի դեպքում, երբ որ պետության սահմանները սկզբից մինչև էր վտանգված են և մեկ մարդու պատճառով։ Լավ, երբեք Հայաստանի Հանրապետության պատմության մեջ անգամ չէր եղել մի դեպք, որտեղ Թուրքիայի պաշտոնական դիրքորոշումը լինի իօքուտ Հայաստանի իշխանության։ Այսինքն, ոչ միայն խառնվում է քո ներքին գործերին, այլ նաև իր պարզ դիրքորոշումն ասում, որ սրանց չի կարելի ձեռք տալ։ Մնում է ստորակետ դներ, մնում է ստորակետ դներ և ասել, որովհետև նրանք դեռ ինձ պետք են։ Հասկանալի է։ Պարոն Զաքարյան, դուք հետաքրքիր միտք ասեցիք, որ եթե իրավիճակը այսպես մնա և շարունակվի, ամեն կերպ փորձելու են խոչընդոտել գլխավոր շտաբի և բանակի գործունեությանը։ Մյուս կողմից էլ արդեն մենք լսեցինք աշխատակազմի, վարչապետի աշխատակազմի հայտարարությունը, այս իրադարձությունների հետ կապված հայտարարում են, որ գլխավոր շտաբի նոր պետի նշանակման գործընթաց շարունակվում է, այսինքն ես չգիտեմ ինչ է կատարվում, կարող է այնպես ստացվել, որ ունենան երկու գլխավոր շտաբ, շտաբի երկու գլխավոր պետ, ասենք կառավարության Նիկոլ Փաշինյանի և ասենք Օնիկ Գասպարյանը, այս դեպքում հայտնի ֆիլմի այդ ռուսական կայսության թագը, դուք հիշում եք ինչ էր կատարվում, իհարկե Օնիկ Գասպարյանին ճանաչելով, իմանալով ինչ զինվորական է, ինչ ճանապարհ է անցել և այլն, բանը դրան չի հասցնի նա, և մենք տեսանք նրա արագ գործողություններով, որ ինքը իր հայտարարության հետևից գնալու է մինչև վերջևալ, բայց վիճակը ավելի են սրում, ինչը նշանակում է, որ Փաշինյանն այլևս անելիք չունենալով այս պատային վիճակներում, գնում է չգիտես ինչ քայլերի, որոնք որևէ մեկնաբանություն ու բացատրություն անգամ չունեն արդեն։ Եկ ցանկացած պահի համար պետք է մտածել, ոչ թե սպասենք, ասենք, դե 3-2 օր հետո արդեն ուժի մեջ կմտնի նաև մյուս նոր նշանակված գլխավոր շտաբի պետի հրամանը մենք ունենանք։ Իհարկե այս պահի համար մտածենք։ Հենց այս պահին անհրաժեշտ է, որպեսզի գլխավոր շտաբի պետը կայացնի որոշում։ Ո՞վ է կայացնելու այդ որոշում։ Գեներալ գնդապետ Օնիկ Գասպարյանը, գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը, թե գեներալ լեյտենանտ Ստեփան Գալստյանը։ Աբսուրդ է, աբսուրդ, նման պետություն, նման զինված ուժեր աշխարհի ոչ մի տեղ դուք չեք գտնի, ոչ թե սահմանադրությունը, այսպես ասած,
պարզորոշ չի մատնանշում դրա կարգավորման եղանակը։ Այլ գտնվել է մի պետության ղեկավար, որը իրավական դաշտը եւ քաղաքական դաշտը եւ իր անձնական ամբիցիաները այնքան է սենց խառնել մեկը մյուսին, որ հիմա իրավական վեճը մի կողմից, քաղաքական անթույլատրելությունները մյուս կողմից, ռազմական ընդհանրապես աբսուրդը, ռազմական տեսանկյունից աբսուրդը մեկ այլ կողմից, եւ քաղաքական կառավարման տեսանկյունից այս խեղ կատակությունը չորրորդ կողմից։ Այսինքն մենք ունենք մի այսպիսի նույնիսկ մի քանի անհայտներով, եթե մաթեմատիկայի լեզվով ասենք, մի քանի անհայտներով մեկ հավասարում, որը կարելի ասել անլուծելի խնդիրների շարքից է։ Ինչու՞, որովհետև ունենք անհերատես մեկը, ում մարդիկ տվել են բոլորի անունից կամ բոլորի ճակատագրերի համար որոշում կայացնելու իրավունք։ Անհերատես մարդ, որը տվյալ պայով ինքը բանը նախագահը հետաուարգում իրան առարկություններով, ինքը նույնիսկ չի էլ մտածում, հա, անմիջապես դրել է բանը տեղ չհասած, առարկությունները տեղ չհասած, նորից հետաուարգում, այսինքն ես այնքան բան եմ, դա ի՞նչ հնշում, դա չմտածելու, դա քաղաքական գործընթացը, քաղաքական երկխոսությունը, քաղաքական պրոցեսները չհասկանալու արդյունք։ Այսինքն ասֆալտին փռեն պատերին ծեփեմ ինչ ուզում ամանը։ Ինքը ինչ ձևը որ պատկերացնում է, ինչ ձևը որ ասենք ենթադրենք 20-30 տարի առաջ Իջևանում իրանց Բաքու մտածում էր, այսօր էլ կառավարության շենքում նույն կերպ է մտածում։ Դրա համար մեր պետության վիճակն այսպես է, դրա համար այսօր Արցախում որ ռակուրսով նայում եք Արցախին, ողբերգություն է։ Որ ռակուրսով նայում ենք Սյունիքին, թե ապագա, թե ներկա տեսանկյունից ողբերգություն է։ Նայում ենք մեր տնտեսությանը, ես ինքս դրա մասնագետ չեմ, բայց շատ եմ խոսում տարբեր ոլորտի մեր գործարարների հետ, եւ խոշոր, եւ միջին, եւ ծառայությունների ոլորտում եւ արտադրության ոլորտում, բոլոր տեղերում ցուցանիշներն ունեն մշակույթի, առողջապահության, կրթության, գիտության, դրանց մասին ոչ չեն սոցիալական ոլորտում նույն ողբերգական վիճակն է։ Եվ այնուամենայնիվ ինչ թվում է, որ այս հարցը պետք է քաղաքական լուծում ստանա, նաեւ քաղաքական ուժերը, ես չգիտեմ որևէ ուժ, որ Փաշինյանի հրաժարականը չի պահանջում այսօր, եւ չգիտեմ նաեւ ուժ, որ ասում է, թե Փաշինյանի միջոցով կամ Փաշինյանի վարչապետության օրոք մենք կազմակերպենք արտահերտ ընտրություններ եւ այլն, բոլորն էլ ձեռնպա են հասկանալով, թե ինչ կկատարվի։ Լևոն Տեր-Պետրոսյանը վերջին հայտարարությունն էլ հաստատեց այդ մտավախությունները, որ դրանք կդառնան Հայաստանի պատմության մեջ ամենախայտառակ ընտրությունները։ Հիմա հրաժարական եւ ինչ կհետեւի դրան ըստ ձեզ։ Դե ամենայն հավանականությամբ այս ապիկար կապիտուլանտ իշխանությունը փորձում է լավ հասկանալով, որ այս ձևով ինքը կառավարել շատ երկար չի կարող, իսկ նա ուզում է շատ երկար կառավարել, բայց աստիճանաբար արդեն կառավարման բոլոր համակարգերը չի ենթարկվելու իրեն, ու բանակը հասկանալի արդեն բանակի դիրքորոշումը եւ դա միայն գլխավոր շտաբի դիրքորոշումը չէ, դա ես վստահ կարող եմ ասել, որ բանակի 80% եւ ավելի դիրքորոշումն է մշտական կազմի բանակի։ Ներողություն ձեզ ընդհատեմ, այսինքն հայտարարությունը բանակի մնում է ուժի մեջ, պահանջում է ուժի մեջ ամփոփ 19 գեներալի եւ 21 գնդապետի հայտարարություն է, այլ մեր ամբողջ զինվորական անձնակազմի, սպայական, ենթասպայական եւ գեներալական անձնակազմի հայտարարությունն է, ամբողջ բանակի դիրքորոշումն է, այսպես ասենք, ոչ թե հայտարարությունը։ Ես չգիտեմ ԱԱՑ-ում որքանով են լուրջ վերաբերում Նիկոլ Փաշինյանին, որտեղ առնվազն վերջին 3-4 տարիներին մեր ազգային ավտանգության ծառայությունը երևացող մասով իր գործունեությունը եղել է գործեր հարուցել, ցուցադրական օպերացիայի գործողությունը իրականացնել, այո, վիրտուալ տարածքում ինչ որ բաներ անել, բայց մեր պետության անվտանգության սպառնացող պրոբլեմները ավելի ու ավելի շատացել են արտաքին անվտանգության մասին, այդ թվում նաև ներքին անվտանգության մասին։ Ես հիմա չգիտեմ ԱԱՑ-ում այն պրոֆեսիոնալ կազմը, հիմնական կազմը, ոչ քաղաքականացված կազմը, հիմնական կազմը ինչպես են վերաբերում այս իշխանությունները, եւ արդյոք մի օր էլ
իրենց համբերության բաժակը չի լցվել, ինչպես լցվեց գլխավոր շտաբի համբերության բաժակը։ Ես չգիտեմ, ոստիկանությունը ինչպես է վերաբերվում այն խնդիրներին, որ ամբողջ երկրից, մարզերից, քաղաքներից զորահավաքի սխեմայով կենտրոնացնում են Երևանի կենտրոնում ոստիկանության հսկայական ուժերը, որ ինչ որ մեկը 200-300 մետր կարողանա տեղաշարժվի։ Սա ոստիկանության պատմության մեջ էլ նման բան չէր եղել։ Հիմա գլխավոր դատախազն էլ կարծում եմ մտածել։ Նույնիսկ բնական աղետների դեպքում ոստիկանությունը այդքան մեծ խտությամբ չէր կենտրոնացվում մի տեղ, ինչ խտությամբ, որ կենտրոնացնում են, որ մի մասնաշենքից մյուս մասնաշենքը գնա կապիտուլյանտը։ Ես չգիտեմ ոստիկանության այդպես հավաքական կարծիքը արդյունքում որտեղ է պայթելու, եթե այսպես շարունակվի, բայց չի բացառում, որ դա ևս կպայթի մի տեղ։ Մնացած կառույցների մասով, պետական կառավարման համակարգի մասով, հա, կամ պետական կառավարում չկա և մարդիկ դրանից գոհ են, այսինքն մարդը գնում է գործի և գործ չի անում և աշխատավարձը ստանում, և դա գոհ է, այսինքն Նիկոլը լավն է իր համար, բայց դա նշանակում է, որ մի օր այլևս նա ոչ գործ անելու, ոչ աշխատավարձ ստանալու աղբյուր, ոչ էլ պետություն, կամ այդ մարդիկ այնքան են կապված Նիկոլ Փաշինյանի հետ, որ իրանց պետությունը չի հետաքրքրում, իրանք գիտեն էլ, որ դրսում իրանց նախկին ֆինանսավորողները իրանց ապագան էլ են ֆինանսավորելու օտար երկրներում, այսօր հանգիստ քանդում են։ Այլապես ես չեմ հասկանում, թե ինչ ծրագիր է իրականացնում այսօր կառավարությունը, հանուն ինչի է ծրագիրն իրականացնում և ովքեր են շահառուները։ Հայաստան հիմնադրամի ամբողջ գործունեության իմաստը, իմաստներից մեկը նաև նա էր, որը կապ էր ապահովում Սփյուռքի և Հայաստանի միջև։ Հիմա տպավորությունը, որ միայն փող ավակող մեխանիզմ է, բայց ոչ, ծրագրավորման, պլանավորման, Հայաստան-Սփյուռք ռեսուրսների ժամանակ վերակազմավորման, վերարժևորման, մոբիլիզացիայի, դիվանագիտական, քաղաքական, մասնագիտական ամբողջ կարողությունները նորից էլի ամբողջությամբ վերանահատելու մի հսկայական մեխանիզմ էր։ Այսօր ինչ են անում իրենք։ Իրենք պարզ իրանց համար Հայաստան հիմնադրամը Սփյուռքից փող քաշելու մեխանիզմ է։ Փող քաշելու և արդյունքում նաև այդ փողի մի մեծ մասի ճակատագիրը սեփական հայեցողությամբ տիրապետելու, կամ սեփական հայեցողությամբ տիրապետելու, հնգորում չտալով որևէ հաշվետվություն։ Այո, սա նշանակում է կտրել նաև Հայաստան-Սփյուռք կապը։ Հայաստան առանց Սփյուռքի բոլորովին այլ պետություն է, ավելի թույլ, ավելի անպաշտպան և ավելի անկարողունակ, ինչքան էլ որ նրա ղեկավարները լինեն ապագայի պրոֆեսիոնալները։ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները վերցրեք նաև, ավիրել է բոլոր հնարավոր մեխանիզմները։ Այսօր էլ տեսնում եք լրատվական դաշտում, էլի նորից մի ժամանակ լրել էին, հիմա նորից գլուխ են բարձրացնում արդեն հակառուսական քարոշչությունը։ Այն դեպքում, երբ որ Իջևանի բարձունքներում կանգնած է ռուսական զորքը, Սյունիքի բարձունքներում կանգնած է ռուսական զորքը, հայ-թուրքական ամբողջ Արցախը ամբողջությամբ արդեն Ռուսաստանի խաղաղարար առաքելության պատասխանատվության գոտի է հայտարարված, հայ թուրքական սահմանին էլ արդեն 92 թվականից 102-րդ բազայի պատասխանատվության գոտին է։ Այսինքն սա միայն բավարար է, որպեսզի Հայաստանում չգտնվեն նորմալ մարդիկ, ովքեր հայ-ռուսական հարաբերությունների վրա կարող են ստվեր գցել կամ, չգիտեմ, տարբեր որակումներ տալ ռուսական կողմին կամ հայ-ռուսական հարաբերությունների։ Այսինքն սա ինչ է նշանակում։ Սա պարզ չի, ակնհայտ չի, որ աշխատում են ինչ-որ ուժեր, փող են տալիս ինչ-որ փող շատ սիրող հայերի, որոնք պատրաստ են ասել, որ ավել լավ է թուրքի լամուկը լինել, կան իրանց բարերն եմ ասում, կան ռուսի ենթական, ըստ իրենց բարեր, բայց արդիկ այնքան պետություն չեն սիրում, պետականություն չեն սիրում, որ չեն ուզում
տեսնեն այն ժամանակահատվածը, որտեղ որ հայ-ռուսական հարաբերությունները զուտ գործընկերային հարաբերություններին իշա Հայաստանի Հանրապետության, Հայաստանի տեսակետից, և բնականաբար ռուսներն էլ մեր սիրուն աշկերի համար չէին մեր այդ ընկերությունը անում։ Ռուսաստանի համար էլ Հարավային Կովկասը շատ կարևոր գործընկեր էր, և Հայաստանի քաղաքականության ամբողջ նպատակն իմաստը միշտ եղել է նա, որպեսզի մենք կարողանանք բալանսավորված մեր անվտանգության, մեր կայուն զարգացման, մեր մեծ շուկաների, մեր արտադրողականության, մեր մնացած բոլոր խնդիրները նաև Ռուսաստանի Դաշնության հետ գործընկերությամբ լուծել։ Գործընկերությամբ։ Իսկ սրանց համար, այսինքն պատվիրատուների համար, որոնք Հայաստանի դեմ չեն կռիվանում, այլ ինչ-որ հայկական ծագում ունեցող ինչ-որ մարդկանց միջոցով, կռիվ են անում Ռուսաստանի դեմ։ Իսկ Ռուսաստանը ինչպես է վերաբերում դրան, երբ որ այդ նույն հայտարարություններ անողները այսօրվա իշխանության մերձավոր շրջապատն են։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը ուղղակի եւ անուղղակի եղանակով շարունակում է քանդել հայ-ռուսական հարաբերությունները։ Ես կարող եմ նկարագրել դրա հետևանքը, բայց այսքան ողբերգությունից հետո նոր ողբերգությունների պատկեր երևի թե չարժե ստանան։ Պետք է մտածել ավելի լավ ապագայի մասին, մենք դա ունենալու ենք, բայց առանց Նիկոլի։ Նիկոլի հետ դա հնարավոր չի։ Այսինքն Նիկոլը եթե լինի դատարանում, որպես ամբաստանյալ, այդտեղից սկսվելու արդեն բոլոր մեր վերարժևորման գործընթացները, այն նրանք, ովքեր մինչև այսօր չեն հասկացել ինչ է կատարվել, շատ լավ տեսնելու հասկանալու են, թե իրականում ով էր իրենց սիրելի Նիկոլ Փաշինյանը։ Եվ բոլոր են քաղաքական ուժերն էլ, ովքեր որ Հայաստանի Հանրապետության անունից, ներողություն, Հայաստանի Հանրապետության համար իրենց երևակայական և գործնական ծրագրերն են արդեն սկսում կառուցել, պարտավոր են մասնակցություն ունենալ և իրենց կառուցողական դերը բերել մեր պետության այս վիճակից դուրս բերելու համար։ Արտահերտ ընտրությունները պետք է լինեն դրա համար լուծում, ոչ թե ոչ միայն իշխանության փոփոխություն, այլ նաև լուծում։ Մեր ժողովրդին պետք է առաջարկել լուծում։ Մեր ժողովուրդը այն մտածող մարդը շատ խելացի է։ Մոռանանք են 20%-ին, որը երբեք չի մտածում, ճիշտ ակտիվ 20%-ա, բայց այն 80%-ն է մեր պետության հենարանը։ Մտածող մարդիկ, խելացի մարդիկ, աշխարհայացք ունեցող մարդիկ, վտանգը զգացող մարդիկ, պրոբլեմը հասկացող մարդիկ, կեղծը անկեղծից տարբերող մարդիկ, թացը չորից տարբերող մարդիկ, այդ մարդիկ կան և փառք ասու շատ են, և այդ մարդկանց հետ պետք է արդեն խոսել ապագայի համար, այդ մարդիկ պետք է ընտրության գնան ծրագիր ընտրելու, ոչ թե անձին սրան սիրում եմ, սրան չեմ սիրում, այդ են 20%-ի խնդիրն է, սրան սիրում եմ, սրան չեմ սիրում։ Հիմնական ընտրողների զանգվածը և հայրենիքի փրկության շարժումը քանից հայտարարեց, որ Նիկոլ Փաշինյանն իրականում ընտրություն չի ուզում, այլապես եթե ուզենար շատ հանգիստ կարող էր կազմակերպել, ինքը ուներ բավականաչափ ձայներ ազգային ժողովում, որպեսզի այդ գործընթաց կազմակերպել, և ոչ ոք էլ չէր կարող վարչապետ առաջադրել, և այլն, և այլն։ Հա, բայց մյուս կողմից էլ, երբ որ վերլուծում ես այս ամենը և այն ինչ տեղի ունեցավ պատերազմից հետո Հայաստանում, հասկա, երբ մենք ասում ենք, որ Փաշինյանը մի ելք ունի, պիտի հրաժարական տա գնալ, պարտված վարչապետը չի կարող բանակցող լինել, չի կարող հաջողություններ արձանագրել և այլն, հիմա հանկարծ կպարզվի, որ գուցե իսկապես կարևոր են հումանիտար միջանցքներ, որ մենք չենք տալիս նրան, ասում են նրան երկրից տարեք, գոնե ժամանակավոր և այլն։ Նա չի տեսնում այդ հումանիտար վիճակը Նիկոլ Փաշինյանը։ Իմ կարծիքով նա ևս մեկ խնդիր ունի լուծելու, դա Սյունիքի միջանցքի խնդիրն է։ Այսինքն դեռանելի ունի մտածում։ Դրանից հետո, եթե այսպես զուտ քաղաքական վերլուծության առաջնորդվենք, դրանից հետո արդեն Նիկոլ Փաշինյանը ոչ մեկին էլ պետք չի լինել, նույնիսկ Թուրքիային պետք չի լինել։ Բայց արդյոք մենք թողելու ենք, որպեսզի կապիտուլանտը այդ խնդիրն էլ լուծի։ Սա արդեն այս ժողովրդի որոշելիքն է։ Եվ այս պարագայում արտահերտ ընտրությունները առանց Նիկոլի։ Դրա համար մենք ասում ենք, բարի եղիր հանուն պետության, գոնե մեկ անգամ, քո ամբողջ գիտակից կյանքում, գոնե մեկ անգամ պետության համար մի օգտակար բան արա։ Հրաժարական տուր, եթե գտնում ես, որ են 20%-ն էլ, որոնք
այսպես կուրորեն քեզ հավատում են, այդ 20%-ից ներողություն խնդրի, ասա հետո կհասկանաք, որ ես վատն եմ, եթե միջև այսօրը չեք հասկանում, հետո կհասկանաք, որ ես ձեզ պետք չէի, ոչ էլ պետությանն էի պետք։ Հիմա եկել է ժամանակը, ինչ որ եղել է, բոլոր ժողովուրդներն էլ սխալներ անում են, իհարկե մեր սխալները միշտ ճակատագրական սխալներ են եղել, բայց բոլոր ժողովուրդներն էլ սխալները արագ հասկանալու և ուղղելու ճանապարհով են գնում, ոչ թե համակերպվում են այդ վատ իրավիճակի մեջ և սկսվում են յոլա գնալու պրոցես։ Շարունակական պարտությունների պրոցես։ Կամ շարունակական պարտությունների պրոցես։ Հետևաբար, այն ինչ որ եղել է և Նիկոլ Փաշինյանը այսօր շատ, եթե գոնե մեկ անգամ ցանկություն ունի պետության համար ինչ-որ մի լավ բան անելու, իա այդ լավ բանը իր անցնցում հեռանալը պետք է լինի։ Հայտարի, որ ես խնդրում եմ տալ ինձ անվտանգության երաշխիքներ, որ ես այնուամենայնիվ ձեր կապիտուլանտը լինելով, ձեր պատերազմի անիմաստ հրահրված և դիլետանտական վարված պատերազմի արդյունքում այդքան զոհերի, այդքան տարածքային կորուստների հայրենազրկումը ես բոլորը լավ հասկանում եմ, բայց խնդրում եմ նաև երաշխավորեք իմ և մնացած բոլոր անվտանգության անհրաժեշտությունները և ես դուրս գամ քաղաքական համակարգից, Հնարավորություն տալով պետության քաղաքական համակարգին վերախմբավորվել, վերակազմավորվել և կարողանալ դուրս գալ այս իրավիճակից։ Եվ եթե այսօր մենք նայենք մեր քաղաքական համակարգին, չկա մեկ քաղաքական ուժ, որը դա ինքնուրույն կարողանա անի, այսինքն պետություն այս վիճակից դուրս բերելու, և եկել է բացառիկ իրավիճակ, որտեղ իշխանության համար բոլորն էլ հասկանում են, որ ոչ մեկի պայքարը իշխանության համար պայքար չէ։ Եվ այս ընտրություններն էլ բացառիկ ընտրություններ պետք է լինեն, որը իշխանության համար պայքարի ընտրություններ չեն։ Այս ընտրությունները պետք է ժառանգությունը ծրագրային, այո, ծրագրային ընտրություններ, կարողությունների, փորձի, գիտելիքի, նվիրման և այս վատ իրավիճակից դուրս գալու ընտրություններ, իսկ վատ իրավիճակի կարող է ամենափայլուն գաղափարները լինին, բայց այդ գաղափարի տակ տնտեսություն և ֆինանսական ռեսուրսներ այլևս չեն թողել սրանք, որ հնարավոր լինի դրանք իրականացնել։ Այսինքն իրատեսության մեջ պետք է ամբողջը նայել և դուրս գալ։ Կա այդ հնարավորություններ և փառք Աստծո, կան մարդիկ, ովքեր որ պատրաստ են լոկոմոտիվ լինել, իրենց բաժին լիդերությունը տանելով առաջ։ Եվ այստեղ, այո, ծխորհրդարանական համակարգն էլ դա թույլ տալու է, որպեսզի հնարավոր լինի էֆեկտիվ կոալիցիաներով, էֆեկտիվ համագործակցությամբ, համախմբման, քաղաքական դաշտի համախմբման միջոցով համախմբել նաև հասարակությունը, այն հասարակությունը, որ այս մեր կապիտուլանտը ջանասիրաբար համառորեն պառակտել ինչքան հնարավոր է մասնատել ամենափոքր խմբերի աբաժանը։ Պարոն Զաքարյան, սիրով կիսում եմ ձեր լավատեսությունը, իսկ մենք կհանդիպենք։